Հարկ Հիսուսին, այսօրվա համար եւ առհասարակ այս խառ աշխարհի մեջ, այս փոփոխվող աշխարհի մեջ ինչ լավա, որ Աստված հենց օազիսներ ա դրել, Աստված փոքրիկ խաղաղության տեղեր ա դրել, այս աղոթաժ ժողովը, եկեղեցի գնալը ամեն առաջինը մեր ընտանիքների մեջ, հա, պետք է այս առանձնացումները, տիրոշ ներկայության մեջ գալը, իրոք թե մեր մարմնի, թե մեր մտքի և թե հոգու համար շատ խաղաղ ու լավ բանա։ Շատերս չենք հասկանում, որովհետև գիտեք, օրվա զբաղվածությունը երբեմն այնքան շատ ա յուրաքանչյուրիս կյանքի մեջ, որ այդ հոգսերը մեզ սենց տանում ա, իրոք ամեն օր խառը այս հոգսերի մեջ մենք գնում ենք, ճիշտ ա, մտքով մենք հասկանում ենք, որ մի բան այն չի, մենք պետք ա դադար տանք ոնցորդը, մենք պետք ա տիրոշ ներկայությունը փնտրենք, բայց այդ էլ չենք կարողանում շատ անգամ, ոնց որ ուժ, զորություն, հարակյաց չունենանք, այդ հոսքը, այդ զբաղվածության հոսքը մեզ սենց ոնց որ քշի, բայց մենք չպետք է այս ազդեցության տակ ընգնենք, մենք ասելով այն քրիստոնյաները, այն մարդիկ, ովքեր փափագում են տիրոջ երեսը փնտրել, ովքեր ուզում են, որ տիրոջ օրենքներով ապրեն, ինչ էլ աշխարհը անի, ինչքան էլ հոսքը ուժգին լինի, մենք պետք է ժամանակ գտնենք, եթե չի էլ լինում, գոնե որ գալիս ենք, հասնում ենք, գանք այստեղ Աստծո խոսք լսենք, սա էլ էլի այսօրվա ժամանակների մեջ մեծ բան է, որովհետև շատ-շատ մարդիկ են կտրված այս տիրոջ խոսքը լսելուց։ Եվ ինչպես մի քրիստոնյա հետաքրքիր մի խոսք էր ասել, որ ասել էր, գիտեք, մենք սատկած ձկներ չենք, սատկած ձկները, երբ որ գետը հոսում ա, գետը որ կողմ գնում ա, այդ սատկած ձկանը քշում ու տանում ա, մենք ասում ա կենդանի ձկներ ենք, որ կարանք ոչ թե գետի հոսանքի ուղղությամբ, այլ նաև հակառակ ուղությամբ էլ լողանանք, այդ քշող, այդ տանող ալիքը չի կարա մեզ քշի տանի, ուրեմն իրոք թող տիրոջ համար մենք այդ կենդանի ձկները լինենք, որ այս աշխարհի հոգսը, զբաղվածությունը չկարողանա մեզ իրոք քշի տանի, մենք ժամանակ չունենանք տիրոջ այդ մտերմանալու, առանձնանալու։ Այսօր գալուց մի աղջկա հետ էի խոսում, այնքան գեղեցիկ ճառեց, այնքան գեղեցիկ բաներ ասեց, ես քրիստոնյա եմ, ես էլ եմ հավատում մեռելների հառությանը եւ այլն, տեսա որ ուրիշ բաներ ասում, ասեցի կներես, իսկ կյանքիդ մեջ աստվածաշունչ կարդացել ես, ասես չէ, ես կարծում եմ որ դա անհասանելի մի գիրք է, հոգեվիճակ պետք է ունենամ որ հասկանամ, այ բալամ, ասում եմ որ անհասանելի ա, Աստված խի ա հայերենով գրել տվել, որ կարդակ իրան ճանաչենք, դու ինձ հեքիաթներ ես պատմում մի ժամ, բայց շատ պարզ Աստծո սրտի խոսք ուղղված ա մեզ, որ կոչվում ա աստվածաշունչ ու մենք չենք կարդում, բա մեր ի՞նչն ա քրիստոնյա, ինչևից է սիրելիներ, այսօր մենք պետք է հասկանանք, որ ցավալին է նա, որ շատ քրիստոնյաներ էլ չեն կարդում Աստծո խոսքը, կամ կարդում են որպես պարտականություն, ուղղակի զուտ արագ կարդան ու անցնեն, այլ ոչ թե մտորեն հասկանան այդ խոսքը ինչ է ասում իրենց։ Այսօրվա եկեղեցու նյութը պետք է ընթերցենք, առաջի Պետրոս 3-րդ գլուխ առաջի տնից, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն, խորհուրդ կանանց և ամուսիններին, նույնպես դուք կանայք հնազանդ եղեք ձեր ամուսիններին, որպեսզի եթե նրանցից ոմանք խոսքին հնազանդ չեն, առանց խոսքի իրենց կանանց վարքի շնորհիվ շահվեն, տեսնելով ձեր երկյուղածությամբ լի պարկեշտ վարքը, նրանց զարդարանքը թող լինի ոչ թե արտաքուստ մազերի հյուսվածքներով և ոսկեղեններով կամ շքեղ հանդերձանք հակներով, այլ թող լինի սրտի ներսում թաքնված մարդը հեզ ու հանդարտ հոգու անեղծանելի զարդով, որ Աստծո առջև խիստ պատվական է, քանի որ հին ժամանակներում սուրբ կանայք, որ Աստծուն էին վստահել, իրենց ամուսիններին հնազանդ լինելով, իրենց անձերը այս ձևով էին զարդարում, ինչպես Սառան էր հնազանդ Աբրահամին և նրան տեր էր անվանում, նրա դստրերը կլինեք, եթե շարունակեք բարի գործել և ոչ մի սարսափից չվախենակ, նմանապես դուք տղամարդիկ խոհեմությամբ բնակվեք կանանց հետ,
հասկացողությամբ, կնոջը պատվելով, որպես ավելի թույլ անոթների և իբրև կենաց շնորի ժառանգակիցների, որպեսի ձեր աղոթքներին ոչ մի արգելք չլինի։ Եվ վերջապես, բոլորդ նույն մտքի վրա եղեք, կարեկից, եղբայրասեր, ողորմած և քաղցրաբարով, չլինի թե չարությանը չարությամբ պատասխանեք կամ նախատինքին նախատինքով, այլ ընդհակառակը օրհնեցեք իմանալով, որ կանչված եք օրհնություն ժառանգելու համար։ Ամեն։ Այսօրվա պատգամը ընտանիքների մասին է, սիրելիներ, և մեր Պետրոս Առաքյալը հետաքրքիր կոչ է ուղում ընտանիքներին։ Մի քանի օր առաջ իմ երկու ընկերներից, որ պատահական հանդիպեցինք ավտոբուսի մեջ, երկուսն էլ չամուսնացած են, ու հետաքրքիր է, որ խոսքի մեջ ակնարկում են, որ ամի լավ աղջիկ չկա, որ խորհուրդաս ամուսնանանք, տարիքներս անցնում է։ Ու երբ որ խոսք գնաց ընտանիք կազմելու մասին, մի քանի հարցեր տվեցի, ասեցի, տղեկ ջան, ընտանիք կազմելուց առաջ մի քանի նախապայմաններ կա, որ դուք պետք է այս նախապայմանները հասկանաք, ընդունեք, ձեր մոտ հասունացած լինի, նոր այդ քայլը անեք։ Ասում եմ, ի՞նչ նախապայմաններ էր, ասում եմ, այդ նախապայմանների մասին այս եկող շաբաթ անպայման, երբ ձեզ հարմարա լուր արեք, մի հատ նստենք իրար հետ զրուցենք, հիմա սպասում եմ իրանց արձագանքին։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, որ իրանցից մեկը ասաց, ճիշտ ասաց, վախենում եմ, որ ամուսնանամ, ասաց, ինչի ես վախենում, հասկանալի է, բնական վախերա, մտածում ես, որ ամուսնանաս, բա որ խնդիր լինի, ինչ-որ բան լինի, հա, տենց բաներ ես մտածում, հա, ասում է, ճիշտ ասաց, վախենալու բաներ կա, ասեցի, լավ ես ասում, վախենալու բաներ կա, բայց երբ որ դու այդ քայլերը, ինչ-որ քեզ կասեմ հետո, դու այդ բաների մասին լուրջ մտածես, ինձ թվում է, ահագին լավ բաներ կլինի։ Այսօր Աստծո խոսքը Պետրոս Առաքյալես ուղերձի մեջ շատ հետաքրքիր բան է ասում ամուսնացած ընտանիքներին։ Գիտեք, ամեն ինչի հիմքում այսօր մեր երկրի մեջ, որ դժվարությունները շատացան, մեր երկրի մեջ տեսնում ենք ծանր իրավիճակներ, չէ՞։ Այս մեր երկրի դեպքերին նայելով, մարդկանց վարվեցողությանը նայելով, ոնց ասեմ, մենք մի հատ շատ պարզ անալիզ կարանք անենք, ընտանիքներիս վիճակը ծանրը։ Եթե մարդկանց ընտանեկան վիճակները ծանր չլիներ, երկրի վիճակն է ծանր չլինի։ Բայց երբ որ հետ ենք նայում, դեպքերից գնում ենք հետ, մենք գնալով հասնում ենք ընտանիքի սիրտը, ընտանիքի ներսը, խորքերը, որտեղից առաջանում են մեր վարվեցողության շատ դրսևորումներ և որի պատճառով էլ շատ խնդիրներ առաջանում են հենց մեր ոչ ճիշտ ընտանիքի մեջ ոչ ճիշտ վերաբերմունք ունենալու պատճառով, սիրելիներ։ Եվ Պետրոս Առաքյալը հետաքրքիր մի բան է ասում. Նույնպես դուք կանայք, հնազանդ եղեք ձեր ամուսիններին, որպեսզի եթե նրանցից ոմանք խոսքին հնազանդ չեն, առանց խոսքի իրենց կանանց վարքի շնորհիվ շահվեն, տեսնելով ձեր երկյուղացությամբ լի պարկեշտ վարքը։ Նախ ընտանիքը սահմանեց Աստված, ընտանիքը ստեղծեց Աստված, և այս ընտանիքները, երբ որ Աստված ստեղծում առաջի ընտանիքը, Աստված տալիս է ընտանիքի առողջ ապրելակերպի օրենքները։ Ընտանիքը միասնողը ես եմ, օրհնողը ես եմ, բայց ասում է, դուք իրար հանդեպ արտականություններ ունեք, դուք պետքա կարողանաք ճիշտ ապրեք։ Ուրեմ ցանկացած ընտանիք, ով որ ստեղծել է ընտանիքը, ընտանիքի ճիշտ ընտանիք ունենալու այս օրենքները ամեն բանել հետնա տվել, որ այդ ընտանիքը չկործանվի։ Եթե մենք մեր ընտանիքների մեջ Աստծո ասած խոսքը, Աստված ինչպիսին որ պատկերացրել և ստեղծել է ընտանիքը, եթե մենք անտեսում ենք տիրոջ ասածը, մեր ընտանիքների մեջ խնդիրներ ա լինելու։ Բայց եթե խնդիրներ են ծախում մեր ընտանիքներում և ամուսինները փորձում են Աստծո խոսքով այս հարցերը լուծել, ընտանիքի մեջ խաղաղություն է առաջ գալիս։ Հիմա կնոջը պատվեր է տալիս, ասում է, հնազանդ եղեք ձեր ամուսիններին։ Շատ անգամ, շատ խոսակցություններ ա եղել, երբ որ մարդիկ
ընտանիքների մեջ մանավանդ ամուսինները կանանց իշխելու համար, կանանց դաստիարակելու համար, հենց այս խոսքերն եմ վերում, ասում եմ, այ գրված է ինձ հնազան դեղի, ու ես կնոջ ուզում ա ճնշի, որ դավայ շուշուտ ինձ հնազանդվի, հակառակն էլ կինն ա անում, ինչը որ տղամարդուն ա վերաբերում, բա ասում ա հես աստեղ էլ գրած ա, դե ինձ սիրի, խես իմ վրա խոսում, դե սիրի ինձ, մի խոսա վրաս, ու սենց պայքար ա սկսվում, որովհետև Աստծո խոսքը ծայրահեղ ձևով ենք սկսում մեր ընտանիքների վրա կիրառել, այն ինչ որ ինձ ա վերաբերում, ես էլ չեմ անում, պահանջում եմ իմ կողակցից, այն ինչ որ կողակիցս պետք ա անի, չի անում, պահանջում ա ինձնից, և արդյունքում լինում ա վեճ և վիճաբանություն։ Այստեղ առաքյալը խոսքը նախ ուղղում ա կանանց, ասում ա հնազանդվեք, ի՞նչ է հնազանդությունը, կամ ոնց պետքա տան մեջ կինը հնազանդվի, այսօր մեր տարեց քույրիկի հետ էինք խոսում, ասեց, ախր ինչի ա այդպես լինում, որ հարսը կիսուրի հետ խնդիրներ ա լինում, չեն լսում, չեն հնազանդվում, պատճառները շատ-շատ են, գիտեք ինչ, նախ և առաջ այն հարսը, որ ընտանիք ա գալիս նոր ընտանիք, նախ և առաջ պետք ա այդ հարսը իրան ստան մեջ դաստիարակություն ստանար, մեկ, երկրորդ, պետք ա այն տղեն, ով որ հավանել ա այդ աղջկան սիրում ա, այդ տղեն այդ աղջկա հետ զբաղվեր, դաստիարակեր, ասեր, չգիտեմ, իրար ինչին են հավանում, մեր եկեղեցու մեջ, մեր բանի մեջ հետաքրքիր մի կարգ կա, մինչև ամուսնության խորհուրդը կա նշանադրության արարողություն, այս նշանադրությունը շատերը մատների արանքով են նայում, և դրա համար այսօր որ ընտանիքների մեջ, որ խնդիրներ ա լինում, խորքային քանդում ես, ուսումնասիրում ես, լսում ես դարդուցավը, տեսնում ես հապճեպ ամուսնացած ընտանիքներ են, տեսնում ես ոչ օրենքով, ոչ եկեղեցով, ոչ բարոյական օրենքների վրա, նյութական ինչ-որ բաների վրա հիմնված ամուսնություններ ա եղել, այսօր այդ նյութը անհետացել ա, իրանք կաններ են խնդրի առաջ, այսինքն հիմք է այդ ընտանիքների, ամուր չի, և երրորդ բանը, երբ որ այդ նոր աղջիկը, նոր ամուսնացածը ասենք մտնում ա այդ տուն, պետք ա այդ տան մեջ ճիշտ մեծերի հանդիպի, ճիշտ նիստուկացի հանդիպի, որ կարողանա այդ աղջիկը դաստիարակվի, ինքը 20 քանի տարի, 18 տարի ուրիշ ընտանիքի մեջ մեծացել, ուրիշ սովորություն, ուրիշ բաների մեջ զարգացել, եկել ա նոր ընտանիք, պետք ա ինքը այդտեղ նոր բան տեսնի, սովորի, դաստիարակվի, այսինքն իրան պետք ա սովորեցնեն, և շատ անգամ այս խնդիրները հենց այս բանի պատճառով ա լինում, և եկեղեցին այս նշանադրությունը, որ կա այս արարողությունը, ի՞նչն ա այդ արքիր, որ մարդիկ նշանվում են, սկսում են իրար հետ շփվել, սկսում են իրար ճանաչել, այցելել, տեսնել, նիստուկացը, վարքը, խոսելաձևը, ապրելակերպը, և երբ որ տեսնում են, որ շատ բաներում ընդհանրություն կա, շատ բաների մեջ իրանք համաձայն են, նոր գնում են այդ լուրջ քայլին, շատ ա եղել դեպքեր, երբ որ նշանը հետ են տվել, ու փառք ասում, որ այդպես ա եղել, նշանվել են, բայց հետո համատեղ կյանքում տեսել են ինչ-որ մի բան են չի, և ավել ավ այդ պահին դադար տալ, որ շեղումը շատ չլինի, ինչքան ընտանիքներ են եղել այդպես, որ սխալ ամուսնության արդյունքում կինն էլ հղիացել, երեխեն իրա վրա, տնից հանել, ուղարկել են հետ, կամ չգիտեմ ինչ ծանր պատմություններ ա լինում, ինչու, որովհետև մարդիկ լուրջ չեն նայում, որ ընտանիք ստեղծողը այդ ընտանիքը ճիշտ պահելու օրենք ա տվել, և այդ օրենքը Աստծո խոսքն ա, և Աստված օրհնում ա այն ընտանիքը, որ Աստծո խոսքով ա այդ ընտանիքը կառուցում, Հիսուս Քրիստոս վեմի վրա ա այդ ընտանիքը կառուցում, և սա շատ լուրջ և շատ էական հարց ա սիրելիներ, հիմա ասում ա կանայք, դուք պետք ա հնազանդվեք ձեր ամուսիններին, և ասում ա եթե ամուսինները չլսեն ձեր խոսքը, կարող ամուսինը ասում ա հերիքա խոսած, չեմ ընդունում այդ ասուն և այլն, ասում ա բայց երբ որ ձեր ամուսինը ձեր պարկեշտ, խոնար, երկյուղած վարքը տեսնի տան մեջ, իրա հանդեպ այդ վերաբերմունքը, ասում ա դու կարող ա շահեք ձեր ամուսինների, երկյուղած ում ասում, երկյուղած ում առջև, Աստծո առջև, երբ որ կինը, ամուսինը ինչ էլ ասի, եթե կինը Աստծո օրենքն ա տան մեջ պահում, ինքը շահելով դուրս կգա այդ հարցերի մեջ, շատ կանայք կան ամուսինների վախից ծռում են Աստվածային օրենքը, շատ կանայք կան ասում են, վայ ամուսնուցս վախեցա,
ամուսնուց վախենում ես մեղքի ես գործում Աստծուց, չես վախենում, որ այդ մեղքի դիմաց դուքը պատժվես։ Եվ շատ կանայք իրոք ոնց որ դետի նման լինեն այդ տեսակ ամուսինների համար, որ ճշմարտությունը տան մեջ պետք է ասվի։ Կինը հո ձայնազուրկ չի, տան մեջ կինը նրա համար է, որ եթե իրոք անկեղծ է սիրում, ամուսնու սխալը պետք է ասի։ Ոչ թե ամուսնուն ասի, աման գործում եմ, հա ասում եմ, վրեժ ջղայնանում է, չասեմ։ Հա, ուրեմն չարբան արվում, դիր ասա, ասա այս բանը մեր ընտանիքը կկործանի, ամուսին ջան, մենք Աստված ուրիշ բան ասում, մենք ուրիշ բան ենք անում, եւ նույնը հակառակը պետք է լինի։ Եթե ամուսինն Աստծուց երկյուղով վախեցող, ճիշտ իրա ճիշտ պարտականությունների մեջ մնալով, ասում է դու կշահես այդ տեսակ կնոջը։ Ուրեմն ընտանիքի մեջ Աստված կնոջից հնազանդություն է պահանջում։ Հետարքիր է, մեկ ուրիշտեղ ասում է, կանայք հնազանդվեն իրենց ամուսիններին, ամուսիններին էլ ասում է սիրեք ձեր կանանց։ Այս խոսքերի հեղինակը Աստված է, և Աստված ինքը լավ գիտի կինը ինչի մեջ է թերանում, և Աստված լավ գիտի տղամարդը ինչի մեջ է թերանում։ Եվ հնազանդությունը կարևոր է, ընտանիքի մեջ կինը մի բան անելուց առաջ լավ է, որ ամուսնու հետ խորհուրդ անի, մի հատ խոսակցեն, ասեն ամուսին ջան, այս հարցն ենք ուզում լուծենք, այս գործն ենք ուզում անենք, կարծիքդ ի՞նչ է։ Ամուսինը դի վերջո քո գլուխն է, չէ՞, ասում է մի հատ խորհուրդ արա, հնազանդության քայլ է դա, երբ որ մարդու հետ զրուցում ես, հարցնում ես, այս իրավիճակը ոնց լուծենք, ոնց հարթենք, երբ որ զույգերը ուզում են իրանց ընտանիքը չբաժանում չլինի, իրանց ընտանիքը ճիշտ ընթացք ունենա, պետք է այս փոխհարաբերությունը, այս հաղորդակցությունը լինի։ Չի կարա կինը իր համար ինքնագլուխ որոշումներ անի, ամուսինը իր համար, ու արդյունքում այդ ընտանիքը շատ սիրուն, սահուն, ամեն հարցը լուծվի, չի լինի, բաժանում կլինի, այդ տան մեջ մի բան այն չի լինի, որովհետև կինը իր կողմն է քաշելու, ամուսինն էլ իրա։ Բայց Աստված խոսքը ուղղում կնոջը, ասում է դու հնազանդ եղեք ձեր ամուսիններին, հնազանդություն, կնոջից պահանջվում է հնազանդություն։ Ինչի ասենց եղել, չգիտեմ, բայց մի գուցե պատմությունը նախապատմությունը էն էր, որ առաջին մեղքը Եվայի միջոցով գործվեց, դրա համար ասում է դու հնազանդ եղի, կինը թող հնազանդ լինի իր ամուսնուն, հա, եւ Ադամ ամուսնուն էլ ինչի, հետո կկարդան քիչ ներքևում կտեսնենք ինչի ասում, սիրեք ձեր կանանց հետ ճիշտ վարվեք, որովհետեւ այսօր շատ տղամարդիկ փոխանակ իրանց կան, ում ասես սիրում են, բացի իրանց կանանցից, որը դարձյալ դժբախտություն եւ ցավալի մի բան է։ Ուրեմն կանանց այս հնազանդությունը, երբ որ այս գործնական վարքի փոփոխությունը լինում է, ապրելակերպ է, այսինքն երբեմն մեր տան մեջ որպես քրիստոնյաներ մենք այնքան ենք խոսում, արդեն մեր ամուսինները այդ խոսքերից հոգնում են, ինչ ասում ենք մեր ամուսիններին, շատ անգամ մենք էդի չենք անում, եւ հակառակը։ Ուրեմն կարևոր է խոսքերից առաջ, որ մեր ընտանիքների մեջ մեր վարվեցողությունը փոխվի, մենք անենք այդ բանը։ Տեսեք, այսօրվա քույրիկի ասացի նման, ջայլ հարս է, չէ՞, եկելը, շատ եմ լսել, շատ տարեց այդ տան կիսուր մայրիկներից, ասում են, ահա, տունս ջահել եկավ, ես հիմա ոտս ոտիս պտի կցեմ, իմ համար առոք փառոք ապրը, ու ջահելին ասում, այդ նոր եկած աղջկան, ես էլ ով գիտի, անհավատ լինի, չգիտեմ ինչ լինի, կասի, այ քեզ բան, ես եկել եմ, այս բանը միասա ամեն ինչը թողնում է իմ վրա, ինքը գործ չի ուզում անի, այսի քրիստոնեական, ոնց ասեմ, կենցաղավարություն չի, ասում է բարի քարեք ամենքին, նամանավանդ հավատքի ընտանիքին պատկանողներին։ Հիմա ի՞նչ տարբերություն, հարսը տա, քո հարսի համար անելով, քո հարսի հետ հարսիդ համար ծառայելով, քո երեխու համար ես անում արդյունքում, եւ ի վերջո Աստծո առաջ մենք անենք մեր ընտանիքների մեջ, լավություն կլինի, ինչ կլինի, Հիսուսի անվան ու փառքի համար անենք։ Մարշուտնու մեջ էին խոսում երկու ջահել աղջիկ, նստած խոսում են, ասում է աղջ, ես կիսուրս երեխեքիս պահում ա, ամեն ինչ անում ա, մի հատ էտենց բան չկա տան մեջ թերություն, բայց աղջի որ տենում եմ քիչ ամնում տամ սպան եմ, ասում այ քեզ բան, մարդ այդքան ծառայ անի, արդյունքում էլ նայի ու ասի տամ սպան եմ կիսուրիս, խոսքերը ասում,
Նայեք ինչքան հակակրանք ու ինչքան թույնով։ Կամ այսօր ամուսնանում են, աղջկան արդեն վարժացրել են։ Կմտնես աղջիկ ջան, դու քոնը կդնես այդ տան մեջ։ Ինչ ա նշանակում քոնը։ Եթե Քրիստոսինը պետք չդնես, քոնը ո՞րն ա։ Քոնը դիվային կարա լինի։ Դու գնում ես, որ այդ տունը քանդես, թե գնում ես այդ տան մեջ ուրախություն ու երջանկություն բերես։ Ո՞ր մեկն ես անում դու։ Ուրեմն ասում է, որ ձեր զարդարանքը, ուրեմն այս երկյուղած պարկեշտ վարքը ասում է, նրանց զարդարանքը թող լինի ոչ թե արտակուստ մազերի հյուսվածներով, ոսկեղեններով կամ շքեղ հանդերձան խաքներով, այլ թող լինի սրտի ներսում թաքնված մարդը, հեզ ու հանդարտ, ուրեմն հոգու անեղծանելի զարդով, որ Աստծո առջև խիստ պատվական է։ Այսօր նայում ենք ամուսնություններ կան, մի շքեղ հարսանիքներ, շորի տեսակը, կոշիկի տեսակը, մեքենաների այսինչ ձևը եւ այլն, ամբողջ զարդարանք է այդ պսակադրության զուտ արտաքիննա։ Բայց ոչ մեկ չի նայում այդ մարդու սրտի ներքին զարդարանքին, որը Աստծո առջև ավելի պատվական ու ընդունելի է։ Լավ, ես մտածում եմ, ես այն մեկն եմ, ամեն ինչը հարստություն ես տալիս եմ այս աղջկան, որ այդ աղջիկը պետքա մսխի, որ այդ աղջիկը պետքա ամփոփորեն վարվի իմ տան ունեցվածքի հետ, քանի կոպե կարժի այդ տեսքը իր կամ արտաքինը կամ ձևը։ 180 աստիճան ընտանիքներ կառուցելու ընտանեկան արժե համակարգը գլխի վրա շրջված է։ Այն ժամանակ մարդկանց ասում են, շնորհքով եղի աղջիկ ջան, մեր պարծանքն ես դու, խայտառակ չլինենք, դու մեր դեմքն ես ներկայացնում, նեղություններից չփախնես, բան։ Հիմա լրիվ հակառակն է դարձել։ Արտաքիններով են մրցում, նյութերով են մրցում, ձևերով են մրցում, նայում ես տիկնիկի նման աղջիկ, ոչ էփել գիտի, ոչ թափել գիտի, ոչ լվացք անել, ոչ չգիտեմ ինչ։ Ծանր վիճակ։ Քանի որ հին ժամանակներում ասում է Սուրբ Կանայք, ուրեմն երբեմն շատ ջահել աղջիկներ տեսնում են նորմալ կանանց վարքը, ասում են, «Ահա Նախնադարյան, հետամնաց կնիկա էսի»։ «Մամ ջան, դա ձեր թվերին էր, մեր թվերինը տենց բան չկա»։ Ես հիշում եմ, որ նոր պետք է ամուսնանայի, երբ որ արդեն քրիստոնյա է դարձել ու պետք է ամուսնության այս շեմին էին կանգնած, ես չգիտեի ինչ անեմ, ոնց անեմ, որովհետև կյանքի մեջ առաջի անգամ եմ գնում այդ քայլի։ Բայց մի լավ բան տեղի ունեցավ։ Ես գալիս էի աղոթքների եւ լսում էի, որ եթե մի բան խելքը չի հասնում, մի հատ խորուրդ արա, հարցրա։ Ու ես եկա մեր սիրելի Ջեմա քրոջ մոտ ու իր այդ սկսեցի կիսվել կյանքս, ասացի, «Սենց-սենց, էլի ուզում եմ ամուսնանամ, ինչ անեմ, ինչ խորուրդ կտակ»։ Հիմա եթե նայեք այդ մտածելակերպին, ջահել եմ, Ջեմա քուրներ ահել, ասում եմ, «Ա, տարեց կնանիք են սրանք, ինչ են հասկանում այսօրվա մեր նոր ապրելակերպից, մենք ժամանակակից ջահելներ են, գնամ, տարեց կնոջը, ինչ հարցնեմ»։ Բայց կյանքի իմաստը ինչի մեջ է։ Ու երբ որ ես հարցրեցի, խորուրդ արեցի, ես չսխալվեցի։ Հավատացնում եմ ձեզ, շատ-շատ խրատներ եւ շատ-շատ խորուրդներ, երբ որ ես լսեցի իրենցից եւ ոչ միայն լսեցի, այլ իմ կյանքի մեջ փորձեցի իրանց ասածը անեմ, ես այդ ժամանակ շահով դուրս եկա։ Իրոք, եւ Ավետարանի խոսքն է ասում, մեծի խրատը լսողը ոտը քարին չի առնի, չէ՞, ժողովուրդն էլ այս խոսքը ասում։ Եվ իրոք այդպես է, եթե մեր նպատակը ճիշտ ընտանիք կազմելն է, մենք կգնանք ճիշտ մարդուց, որ խորհուրդ հարցնենք, ով որ այդ ճանապարհը անցել է, ով որ գիտի այդ ճանապարհի մեջ ինչեր կարա լինի եւ քեզ կարա ճիշտ խրատ տա։ Եվ Տիմոթեոսի ուղերձի մեջ էլ հիշում եք, մի քանի ժամանակ առաջ կարդացին, ասում է, «Տարեց կանայք, թող ջահել հարսներին, խրատեն, սովորեցնեն սիրել իրենց ամուսիններին, սովորեցնեն ոչ ճիշտ խրատեն իրենց զավակներին եւ այլն»։ Սա Ավետարանի падգամն է։ Մենք այս խրատները թողնում ենք տարիներով, չենք անում, եւ օր հասական պահին ասում ենք, «Բա ո՞նց անեմ հիմա»։ Ժամանակին ա պետք անել։ Ասում է, ինչպես էլ Սառան, որ հնազանդ էր Աբրահամին եւ նրան տեր էր անվանում, նրա դուստրերը կլինեք, եթե շարունակեք բարի գործել եւ ոչ մի սարսափից չվախենալ, հա։ Մի օր մեկը ասում ա, «Բա դատ են անում, ամուսինը
կնոջը դատարան են գնացել ամուսիններով, եւ այս ամուսինը սենց անում, հարգելի դատավոր, բայց ահա տեսեք, չէ որ ասում է, թող կինը հնազանդ լինի ամուսնուն, այս իմ կինը ինձ մի հատ չի հնազանդվում, այս կինն էլ է դատի ժամանակ վերակենում, ասում է, Տոտանաշենի ամուսին ջան, դու Աբրահամի նման է, հա, ու օրինակի մեջ բերում է Սառայի օրինակ, ասում է, նայի, Սառան հնազանդ չէր Աբրահամին, դու ինչի ինձ հնազանդ չես, այս կինն էլ Սուսուփոս ասում է, դու Աբրահամի նման մեկ է եղի, հլը տենամ քեզ չեմ հնազանդվի ու լսի. Նմանապես տղամարդիկ, Պետրոս Առաքյալը անցնում է տղամարդկանց, ասում է, նմանապես տղամարդիկ, խոհեմությամբ բնակվեք կանանց հետ, հասկացողությամբ. Մենք երբեմն մեր ընտանիքների մեջ կանանց ասացները սենց ենք մտածում. Ես էլ շատ հայ տղամարդիկ եմ, սովետական միության սերունդ է, քլե այդ բանը մեր մեջ նստած է, որովհետև ես էլ էի հիշում, մեր մեծերը այդպես ասում են, կնգախոսքը պտի չանես, կնիկովա, որ իր ասածը լսես, ու սենց կնոջը գցում էին, ասում էին, մաման կարևոր է, կնիկը լավը չի, կնգախոսքը պտի չասես, բայց մամայի ասածը բան, ու սենց շատ հակասություններ է լինում, ես եկա, եղբարակցության մեջ հասկացա, որ կինը ով է, մաման ով է եւ այլն, որովհետեւ այդ ձեւի դաստիարակությամբ մեզ մեծացնում են, եւ հարսանիքի ժամանակ ա եղել, մեր տարեց եղբայրներից մեկը այդպես նստած ա եղել, մի հատ տղամարդ էլի նույն խոսքերն ա ասել, կնոջը հայո ելա ամեն ձեւի, մաման սրբություն ա, մաման լավն ա, այս մեր եղբայրը ասել էր, տղա ջան, այդ կնոջդ որ հայոյում ես, քո երեխեքի մաման ա, ուր ես հայոյում, ասում է, վա որ այդ երեխեքդ մեծանան, ասել, պապա արիստ է, մեր սրբության էս ինչ ես ասել, ասել է, վայ չէի մտածում, որ այդպես է, եվ ստեղ Առաքյալը նույն բանն է ասում, ասում է, կանանց հետ հասկացողությամբ, խոհեմությամբ, մտածելով վարվեք, շատ տղամարդիկ առանց մտածել կնոջ վրա գոռում են, առանց մտածել, որ կնոջ ասածը ճիշտ է, չէ, իմ տղամարդկությունը առաջ տանելու համար կնոջ ասածը պտի չանեմ, իմ խոսքը պտի լինի, տան գլուխը ես եմ, կարող է կինը խելացի բան արել, ասում, դու այդ ասածը լսի, վերջում դու հաստատի, ասա, այո, ինչ լավ բան ասիր, ես էլ եմ այդ գաղափարի հետ համաձայն, եղավ, որ քո խոսքը անցավ, կամ այդ կնոջ ասածը ուրիշի կին չի քեզ ասողը, ի վերջո քո կինն ա, չէ քեզ ասում, ով է այդ կինը, Աստված ասում է, հարմար օգնական անեմ Ադամի համար, քո հարմար օգնականն ա, եվ եթե քո օգնականից ես լսում ճիշտ խոսքը, լավ խոսքը, ինչի չանես էդի, բա գնաս հարևանի կնոջը լսես, ոնց որ այսօր շատերն են անում, ում ասես լսում են, բացի իրանց ուղակիցներից, էլի մեր տարեց եղբայրներից մեկը, մի հատ տղամարդու էր ասել, այդ տղա ասել էր, ում ասես փող ես տալի պարտքով, ինչ ասես անում ես, մի քիչ էլ կնոջդ փող դու պարտքով, որ երեխեքի տանայում, այդ տղեն ամբողջ օրը կազինո, ստեղ, ընդեղ էին ընկերությանը, էին ախպերությանը, բայց իրա կնոջը ոչ մի կոպեկ, որ իրա երեխեքին ա պահում առավոտից իրիկում, մենք ուրեմն տեսեք, ամեն ինչը խառնել ենք իրար, փոխանակ մեր կիզակետը լինի, մեր ընտանիքի բարեկեցությունը նախ ապահովենք, հետո մյուսը, ոնց որ տիրոջ խոսքն ա ասում, այն տղամարդը, ով որ իրա ընտանիքին հոգ չի տանում, ինքը անհավատից էլ գեշ ա ասում, ասում է, թող խոհեմությամբ, հասկացողությամբ վարվեն իրենց կանանց հետ, կնոջը պատվեն, երկրորդ կարևոր բանը, ասում է, կնոջը պատվեք, մենք ինչքան քիչ ենք պատվում մեր կանանց, մտածում ենք, դե կինը սա պիտի տենց է լինի, ամեն ինչ ինքը պետք է անի, այդպես չի սիրելիներ, գոնե տղամարդիկ տեղին անտեղին միշտ պիտի պատվեն իրենց կանանց, տեղին անտեղին, այսինքն այդ օրը շատ ա եղել, կնոջը ծնունդն ա, կարողա մի հատ ծաղիկ ես տալի, բայց ծնունդն էլ չի, գոնե մի քաղցր խոսք ասա, մի վերաբերմունք, մի ծառայություն արա, գոնե այդ կինը ուրախանա այդ քո վարքից, մեկ-մեկը տենց տեղին անտեղին, տենց փոքր ծաղկե փունջ մի բան եմ հետը ստանում, տուն նվիրում եմ, այս հարևանները մտածում են, այս ինչ բան ա, Լևոն ես տունը ամեն օր առիթ ա, էլ չգիտեմ, որ առանց առիթի մի հատ ծաղիկ ա էլի, բայց վերաբերմունքի հարց ա, գոնե կնոջը տուր ասա, քեզ սիրում եմ, հարգում եմ, որ դու տան հոգսը քո վրա ես վերցնում, ես էլ կարողանում եմ գնամ աշխատեմ, գնամ քարոզների, գնամ ստեղ ընդեղ ու շնորհակալ եմ, որ դու ես տան հոգսը իմ հետ կիսում ես,
Մենք մեկս մեկիս նեցուկ պետք է կանգնենք, իրար քաջալեր ենք, ինչի, եվ ի վերջո ասում է, դուք խոհեմությամբ ճիշտ ձևով վարվեք կանանց հետ, որովհետև ասում է, նրանք փխրուն անոթների նման են, դյուրաբեկ անոթներ են, եւ ասում է, նրանք կենաչ շնորի ժառանգորդներ են, այդ կինը, որից տրվել է, ինքը ուղղակի կին չի, ինքն էլ Աստծո պատկերով ստեղծված, եւ ինքը կենաչ շնորի ժառանգորդ է. Եվ եթե ես կոպիտ ու կոշտ վարվեմ իմ կնոջ հետ, ասում է, որ դուք այտենց վարվեք ձեր աղոթքներին արգելք են լինելու։ Տղամարդկանց աղոթքները չի լսվի, եթե իրենք կոշտ ու կոպիտ են վարվում իրենց կանանց հետ։ Վերջերս մեր քույրերից մեկի հետ էի խոսում, ինչ-որ կանանցով են ավակված եղել եւ այլն, ու պես կանայք ասել են, մեր ամուսինները մեզ դավաճանում են, ես են անում, հա ասել է, աղջիկ ջան, մեկը մեկին խրատ ատալ, ասում է, դե որ դավաճանում է, դու էլ ինա դու իրան դավաճանի, ասում է, որ ինքն էլ իմանա, որ դու էլ կարաս։ Հլը նայեք ինչեր են խոսում, աշխարհի թեմա եմ ասում, աշխարհի խոսակցություններ եմ ասում ձեզ։ Ու սենց ընտանիքները նայեք ոնց է քայքայվում, մեկը մեկին ինա դանելով, վերջապես ասում է, բոլորդ նույն մտքի վրա եղեք, եթե ամուսինները նույն մտքի վրա չեն, այդ ընտանիքը քայքայվելու է, վաղ թե ուշ։ Նույն միտք ինչ է նշանակում, որ երկուսի ուշք ու միտքը լինի, ահով ու դողով պահեն իրենց ընտանիքը, Աստծո առջև, թույլ տան Աստծո թագավորությունը այդ ընտանիքի մեջ տարածվի, պետք է սենց լինի, եթե երկուսի միտքը նույնը չեղավ, կնոջ միտքը լինի թագավորության տարածելը, ամուսնու միտքը եղավ սատանայի թագավորության տարածելը այդ տան մեջ, կործանվելու է, այդ ընտանիքը բաժանում է լինելու։ Հիսուսը ասեց, լույսը խավարի հետ գործ չունի, չեն կարա երկարը տենց մնա։ Ասում է, նույն միտք ունեցեք, եղեք կարեկից, եղբայրասեր, ողորմած և քաղցրաբարով, կարեկից, ամուսինները պտի մեկը մեկի հոգս կրով լինեն։ Ընտանիք կար, մի օր լսեցի, կինը հատուկ հիվանդանում է, ձև է տալի, վայ գլուխս, վայ լավ չեմ, թուլ եմ, ճնշում ունեմ, զարկերակս, չգիտեմ, ոտս, ուշկս, այդ ամուսինը գործից գալիս է հոգնած, կինը վատանում է, ամուսինն է դնում ամանները լվանում, տունը մաքրում, երեխեքին կերակրում, սս տամարը բռնել է ամուսնու, էլի, ու միշտ սենց իբր վատ եմ, կյանքս դու եթե ինձ սիրում ես, ես բանը արա, ես չեմ կարում սենց, ամբողջ օր երեխեքի հետ, այ քեզ բան։ Ասեցի այդ մեր մերերը, որ 2-3-7 երեխա են մեծացրել, ոչ լվացքի մեքենա եղել, ոչ կենցաղային սենց պայմաններ, մարդիկ առողջ իրանց նեղություն տալով մեծացրին մեզ, այսօր ամեն ինչը թափած է, կոտեղը լվացք անող կա, գազը դնում ես ճաշը տեփում ա, լվացքը չորացնում ա, չգիտեմ ինչ, հլը դու ուտես տրտնջում ես, վայ ինչ դժվար է երեխա մեծացնելը, բա մինչև հետում էիք նայում, ամուսնանալուց առաջ մտածեիք, որ երեխա պտի ունենաք, թեպետ այսօր շատ լուրջ տենդենց է սկսվել, այսինքն մտածողության ձև, ամուսնանում են, երեխա չեն ունենում, ասում է, ջահել մենք ապրենք իրար վայելենք, երեխեքը գալու են կողքից խանգարեն, սենց ընտանիքներ էլ կա, իմացեք, եւ ավելի վատ բան ասեմ, որ Ուկրաինայում կար, տարածվել է, որ հիմա էլ այստեղ, աղջիկները մեկին ճարում են, ամուսնանում են, ինչ բան, երեխա են ունենում, ամուսնուն թողում են, մաման, աղջիկ ու այդ ծնված երեխեն, երեքով են սկսում ապրել, տղամարդ պետ չի իրանց, խանգարող բանա։ Սատանան ինչ ասես անում է ընտանիքը քայքայելու համար, ինչ ասես անում է այսօր, բայց Աստված էլ իր խոսքը մեզ տալով, Աստված ամեն բան անում է, որ առողջ քրիստոնյա ընտանիքները տիրոջով մեծանան ու շատանան, ու դրա մեջ մաս ու բաժին ունենք այսօր մենք սիրելիներ, ամեն մեկս, որ մեր ընտանիքներին տիրություն անենք տիրոջով, մեծ օրհնություն կլինի, Մինայի հարևանը ովա, այլանդակա, խելոքա, ինչա, ազգականների մեջ ով կա, ով չկա, դու Հիսուսին նայի, քո ընտանիքի մեջ թող Աստծո թագավորությունը տարածվի, կողքից ինչ ասես մարդիկ կասեն, այդ ասեկոսները թող մնա իրանց, բայց դուք ուշադիր եղեք, Աստված ձեզ ինչ է ասում, եթե մեղքի մեջ ենք, ապաշխարենք, փոխվենք, եթե ճշմարտությամբ Աստծո խոսքն ենք ապրում, ասում է, ցնծացեք և ուրախացեք, երբ իմ անվան համար ձեզ կհալածա։ Ուրեմն Տերը թող մեր ընտանիքները սատանայից, աշխարից, մեր անձերից թող զերծ պահի, թող իր աչն ու խաչը բոլորիս ընտանիքների վրա լինի, իր անվան ու փառքի համար։ Ամեն։